Vale, to jest wątpliwy. Parkiek, parkiek. Knedek. Jest. Polskie robi wątem, to z nimi to wakany staludzian. On z nimi ma ściana, ale jech poloset. Miałam róże u Żydów. On tak mękie tarce, ludzie lęk deru lajkain. On tak jech pasele okna, jest ale masz o tym, czef. Es mi ksanin gole. Ոչ մեկի կյանքում նեղություն չեմ տվել, ես իմ հարցերով սա իմ թղթերն եմ կատեի վերջի թղթերով, նախկիններն ունեմ, հիվանդությունս 19 թվին վիրա, քիմիա ստացա 20-ին վիրահատվել եմ Տարանջան, 22-ին կրկնվեց, 2 տարի նորմալ մարդկային կյանքի էի վերադարձել, լավ էի, ուսկս վիրահատված է չկա, կանանցից լավ օրոսկոպի քանացա, հետո ճառագայթ եմ ստացել 20 թվին. Լավ էր 2 տարի, ես 2 տարին կրկնվեց, թե պատերազմական վիճակներ, ես էմոցիոնալ մարդ եմ, չգիտեմ, կրկնվեց, թե պատվաստան նյութներ, կորոնայի, չեմ կարող ասեմ ինչներ, անմիջապես դրանից հետո վատացել եմ, ու այս 22 թվից մինչև այսօր ես քիմիա եմ ստանում։ Այսպես 11 տարեկան աղջիկա, եթե ես քանի կենդանի եմ վերջի շունչսը, ես եթե երեխա եմ աշխարհվել, ամենց պատասխանատվությունը, ես անգամ իմ հիվանդ վիճակում աշխատել եմ, ձեռքս ես հիմա էի չէ, այսքան քարացած վիճակում իմ ձեռքը, այս հենց ես գործ եմ գնացել, կյանքում շաբաթ կիրակի չեմ ունեցել, որ այդ լիրալ լրացուցիչ իմ երեխու հարցերը լուծեմ, որտեղ մենակ երեխա ունենալ ես աշխարհում, բերել եք չի նպատակներ ունեմ, քուրու աղբեր ենք, ոչ ծնող ունենք, ոչ մեկ չունենք, էլ իմ հարազատներն էլ իմ լավ կոլեգաներն են, որ երեք տեղ համատեղ աշխատում եմ, իմ կոլեգաներն են, իմ ամենաթանկ հարազատներն են, որը հազար անգամից հիշում ու զանգում են, մեկի միատ լավ փյարու տղա ունեն, էլ ոչ մեկ չունեմ ես կյանքում, ոչ մեկ չունեմ։ Միշտ հպարտ աղջիկ եմ եղել, միշտ ինձնով է զարմացել, որ ինչ տեսակ եմ եղել, են ինի հարդարգից էլ, որ ընգել եմ փորձել եմ պոտքերի վրա ամուր կանգնած լինեմ, ենք ինի այս մեջ եկել եմ, իրեք որ եմ հանգստաց եմ, բատ վիճակում գնացել եմ, աշխատել եմ, անգամ պրստումների պես տնոլ ինսյանը ծույս չեմ տվել, որ իմ ադան։ Ձերանում ոնց էր։ Սիրանուշ ջան, այդ 200,000 դրամը ձեզ։ Անչափ շնորհակալ եմ, ես իմ հետևորդների կողմից շատ շնորհակալ եմ, եւ ձեզ եւ ձեր հետևորդներին անչափ շնորհակալ եմ, իմ աղջիկը խոսքարտով է անգամ այն անգամ շարունակություն ակնելու այն ինքը հասնի ինչպես կարողանա, ես քիչ ժողովրդի կողմից սիրված երջի բարձրացնեմ, օգնի բոլորին, ինքը խոսքարտով է ոչ մի քաղցկեղով, բոլոր հիվանդներին պետք է օգնի, բոլոր հիվանդներին անչափ շնորհակալ եմ ձեզանից, շատ ձեր հետևորդներից անչափ շնորհակալ եմ, ձեզ առողջություն, ասելու շնորհակալ եմ ձեզ, հաջողություն։